միանալով գործընկերներիս դիրքորոշումներին, այնուամենայնիվ գայթակղությունը մեծ է անդրադառնալու բոլոր ապացույցներին, բայց դատավարական էգոիզմ դրսևորեմ, անդրադառնամ Աղվան Արշակյանին։ Ես նախորդ դատական նիստին հանրային մեղադրողների կողմից թվարկված ապացույցները հասցրել եմ նայեմ, խոսքը ՕՀՄ-ների, գաղտնի քննչականների մասին է, այսօրվա թվարկված ապացույցների, այդ իրեղեն ապացույցները, խուզարկությունները, խուզարկությունների արդյունքում առգրավված մարդկանց օրինական զենքերը, չգիտեմ, վկաների հարցաքննությունները, որևէ բան չի առնչվել Աղվան Արշակյանին։ Աղվան Արշակյանի առնչությունը այս իրեն վերագրվող արարքին հիմնավորող չէ, պարզապես ասենք վկայակոչվեր մի բան, որտեղ կա Աղվան Արշակյանի անունը, չի եղել։ Խնդրում եմ հստակ մատնանշեք։ Խոսքը նրա մասին չի, որ Աղվան Արշակյանի տանից բան են գտել։ Աղվան Արշակյանի տան խուզարկության վերաբերյալ էլ մատնանշում չկար, էլի, որ ասենք դե լավ, եկեք նստենք, սպասենք, տենանք ապացույցների հետազոտման փուլում, էդ ինչ են գտել Աղվան Արշակյանի տանից։ Աղվան Արշակյանին վերաբերելի որևէ բան չի մատնանշվել եւ վկայակոչվել։ Միգուցե խնդիրն էլ այն է, որ այդպես շատ արագ են ասեղ հարգելի հանրային մեղադրողները, բայց ես կցանկանայի հասկանայի, մենք ունենք հնարավորություն պատասխանելու իմ այս հարցին։ Մեղադրողները ցանկանում են արձագանքել։ Պաշտպանական